Վանաձորյան օրերն ամփոփում է մարտկենտրոնի անցնող շաբաթը։ Մեր տեսախցիկն արձանագրել է ամենահիշարժան իրադարձությունները, բայց նախ արտակարգ դեպքերի մասին։ Նոյեմբերի 12-ին ուժգին քամին դարձել էր ավերածությունների պատճառ, վնասներ էին կրել ոչ միայն բնակելի շենքեր, այլ նաև համայնքային կառույցների տանիքներ։ Բարեբախտաբար տուժածներ չկային։ Վանաձորի կրած վնասների նախնական հաշվարկների մասին առաջարկվող տեսանյութում։ Դեռ նոյեմբերի 12-ի գիշերվանից արտակարգ ռեժիմով աշխատում են Լոռու մարզային ու Վանաձորի համայնքային գրեթե բոլոր կառույցները, փորձելով ապահովել մարդկանց անվտանգությունը, իսկ ճանապարհներին նաև երթևեկության կանոնները։ Իրավիճակի գնահատման և փոթորիկի վնասների չափը հաշվելու նպատակով հաջորդ օրը վաղ առավոտից քաղաքի տարբեր թաղամասերում աշխատում էր բնակֆոնդի և կոմունալ տնտեսության երկու հանձնախումբ։ Բոլոր բնակավարներում մենք ունենք շատ մեծ ավիրացություններ, մեր ամբողջ սպորտ կոմպլեքսում բավականին մեծ քանակությամբ տանիքներ են դուժել, ապակիներ են ջարդվել, լուսամուտներ են ջարդվել, դարպասներ, դռներ են ջարդվել, նույնը մշակույթի ամբողջ համակարգում մեծ վնասներ են կրել մանկապարտեզները։ Վանաձորի 1056 բազմաբնակարան շենքերից վնասվել է 360-ի, 7900 առանձնատներից 2500-ի և 762 տնակներից 210-ի տանիքը։ Նախնական հաշվարկների համաձայն ընդհանուր վնասը կազմում է 16650 ազբոշիֆեր և 4800 քառակուսի մետր ցինկապատ թիթեղ։ Վնաս կրած համայնքային կառույցների թվում է նաև կերպարվեստի թանգարանը, որի ֆոնդային պահոցում բազմաթիվ արժեքավոր աշխատանքներ կան։ Հանձնարարեցի, որպիսի տնօրենը պայմանագիր կապի թիթեղագործների հետ, ինչ քանակությամբ թիթեղ հարկավոր է ձեռք բերվի, արագ ուրեմն վերանորոգման աշխատանքները կատարվի, որպիսի նկարները չփչանան։ Ամենից արագ վերականգնելու խնդիրները մենք ունենք ուրեմն տանիքների հետ, որովհետև շատ հնարավոր է վաղը մյուս օրը արդեն անձրևներ ձյուն գա և ամբողջ շենքը շարքից դուրս կգա։ Վանաձորում ուժեղ քամու հետևանքով նաև տապալվել են կանաչապատ տարածքների 100-ից 110 եղևնիներ ու բարդիներ, ընկել կամ վնասվել են էլեկտրասյուներ, որոնի հետևանքով մի շարք թաղամասեր հոսանքազրկվել են։ Այս ուղությամբ միջայժմ տարված աշխատանքների արդյունքում հնարավոր է եղել վերականգնել որոշ թաղամասերի էլեկտրականությունն ու ապահովել ճանապարհային լուսավորությունը, սակայն էլեկտրաէներգիա դեռևս չի մատակարարվում մի շարք թաղամասերում։ Համայնքի ղեկավարը հույս հայտնեց, որ առաջիկա 2-3 օրերի ընթացքում աղետի հետևանքները կվերացվեն։ Վանաձոր քաղաքի արտաքին լուսավորման խնդիրը այսօր արդեն մեր առաջ դրված է և առավոտից մի քանի մեքենաներ և բրիգադաներ դուրս են եկել, լուսավորման համակարգը վերականգնում են։ Հենց նոր ես զանգեցի կոմունալի պետին, փողոցներ կա, որ արդեն իսկ վերականգնված է, սյուներն ուղղված են, իսկ փողոցներ կան, դեռ աշխատանքները կատարվում են ու երևի այսօր չի հասցվի, բայց վաղը արդեն քաղաքում լույս կունենա։ Ընթացիկ հարցերը, ասենք օրինակ, ընկացենասյուների, վնասված էլեկտրական մալուխների, ջարդված լուսատուների վերականգնումը կկարգավորի համայնքապետարանը, իսկ շենքերի տանիքների թիթեղների, ապակիների և մեծ ծավալով մյուս վերականգնողական աշխատանքների համար կդիմեն կառավարություն։ Այս օրերին քիչ չեն եղել նաև վնասի փոխհատուցման խնդրանքով դիմումները Վանաձորի բնակիչների կողմից։ Արդեն իմ սեղանի վրա բավականին մեծ քանակությամբ դիմումներ կան, որոնք գրում են իրենց տանիքները, իրենց լուսամուտները, իրենց դռները, շիֆրները ջարդվել են, բայց սա ընդամենը մի փոքր մասն է։ Լոռու մարզպետը դիմել է կառավարություն, կառավարությունը ասել է, որ ծավալները հանենք աշխատանքների և ներկայացնենք իրենց։ Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Վանաձորցիները դժգոհում են երեկոյան ժամերին երթուղային տաքսիների սպասարկման պարբերականությունից, նշում, որ երբեմն ստիպված են լինում ոտքով կամ տաքսիով տուն վերադառնալ։ Վանաձորի քաղաքապետարանի առևտրի և սպասարկման տրանսպորտը համակարգող բաժնի պետն ի պատասխան բողոքներին նշել է, որ խնդրին տեղյակ է և այս ուղղությամբ քայլեր ձեռնարկվում են։ Ժամերին տրանսպորտային միջոցներ չեն լինում երթևեկելու համար։ 5-ից 6-ից հետո հնարավոր չէ տաքսի։ Մի քիչ որ ես կար աշխատեն, ավելի համար կեղնի, շուտ են էլի վերջացնում աշխատանք։ 8-ից արդեն բավականին քիչ են լինում։ Իսկ ո՞նց եք դուք գնում։ Կամ ոտքով, կամ էլ տաքսիով։ Գնում ենք տաքսիներից։
Վանաձորի բնակիչները բողոքում են երթուղային տաքսիների սպասարկման ժամերի խախտումներից եւ երեկոյան ժամերի տրանսպորտի երթևեկության ինտենսիվության նվազումից։ Նշում, որ երբեմն ստիպված են լինում ոտքով տուն հասնել կամ լրացուցիչ ծախսեր կատարել տաքսի բարձելու համար։ Մինչդեռ օրինակ Վանաձորի քաղաքապետարանի պաշտոնական կայքեջում տվյալ ժամերին երթևեկը սահմանված է։ Խնդիրը պարզաբանեց Վանաձորի քաղաքապետարանի առևտրի եւ սպասարկման տրանսպորտը համակարգող բաժնի պետ Էրնեստ Գևորքյանը։ Մենք ենք ահազանգ եւ ստացել մի քանի անգամ դուրս են եկել շրջայցերի, ստուգայցերի, հայտնաբերել ենք որոշ խախտումներ, նախազգուշացվել են կազմակերպությունները, ասել, որ բավականին մեքենաներ ազատվել են աշխատանքից, ընդհանուր քանակը պակասել է սպասարկող կազմակերպությունների կողմից։ Երեկոյան ժամերին ուղղակի կա այսպես պատճառ, որ ուղևորահոսքը նվազում է, այսինքն ինքնըստինքյան արդեն ինտերվալը մեքենաները պետք է լայնանա։ Եթե ցերեկվա ժամերին աշխատում են 3-ից 5 րոպե ինտերվալով, երեկոյան ժամերին արդեն 10-15 րոպեվա ինտերվալով պետք է աշխատվի։ Խնդրի լուծումը տրանսպորտը համակարգող բաժնի ղեկավարը տեսնում է ներքաղաքային տրանսպորտի երթևեկությունը սպասարկող կազմակերպությունների նոր մրցույթի արդյունքներով։ Հայտերն ընդունվում են մինչև նոյեմբերի 16-ը, հայտարարեց նա։ Մինչ օրս դիմել է 6 կազմակերպություն։ Այս ամսվա 26-27-ին կհանալու է նոր մրցույթ երթուղիների սպասարկման համար։ Կազմակերպությունների հենց այս պահին հայտերի ընդունման ժամանակահատվածն է։ Մրցույթից հետո նոր մեքենաներ են ընդգրկվում, ինձ թվում է արդեն բոլոր չվածակները կկարգավորվեն։ Ուղևորափոխադրումները ցերեկվա ժամերին իրականացվելու են 3 րոպեն 1, իսկ երեկոյան ժամերին 15 րոպեն 1։ Նշված ժամանակով սպասարկում իրականացնելու համար նախկինում դուգանքներ սահմանված չեն եղել։ Նոր պայմանագրերը կներառեն նաև այս հանգամանքը։ Ինչ վերաբերում է տեխնիկական սպասարկմանը, վերահսկողություն իրականացնում են պետական տեղչությունը կամ տրանսպորտի տեղչությունը։ Խախտումների հայտնաբերման դեպքում կգիրառվեն դուգանքներ, իսկ մինչև նոյեմբերի 27-ը երթևեկությունը կսպասարկեն գործող կազմակերպությունները։ Հերմինե Յավերյան, Համլետ Պապանյան, Բանաձորյան օրեր։ Անցյալ շաբաթը վերջին տեղի ունեցավ 2015-ի աշնանային վերջին շաբաթօրյակը։ Ինչպես նախորդ համայնքային շաբաթօրյակին, այս անգամ ևս հիմնականում մասնակցում էին համայնքապետարանի ենթակայության կառույցները, նախադպրոցական հաստատությունների, մշակութային օջախների, ինչպես նաև մարզական դպրոցի ներկայացուցիչներ։ Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնի ղեկավարի հավաստմամբ տերևներից մաքրման աշխատանքների համար տրամադրվել է մոտ 2 տասնյակ ավտոմեքենա, մի քանի տասնյակ գործիքներ, իսկ համատիրությունների և բնակարանային տնտեսության բաժնի կողմից ևս 2 մեքենա։ Բաժնի պետի փոխանցմամբ շաբաթօրյակին այս անգամ հիմնականում մասնակցել են համատիրությունների աշխատակիցները, իսկ վանաձորցիների շրջանում շարունակում է անտարբերություն տիրել, արձանագրել է նաև համայնքի ղեկավարը։ Խանութներ են, սեփականատերեր ունեն, բայց նույնիսկ իրանք դուրս չեն գալիս, որ իրենց խանութի առաջը բակը գոնե մաքրեն։ Վանաձորի համայնքապետարանում տեղի ունեցել ամեն շաբաթյա խորհրդակցություն, որի ընթացքում քննարկվել է Կոմունսերվ ընկերության հետ աշխատանքային պայմանագիրը շարունակելու կամ խզելու հարցը։ Համայնքի ղեկավարը ֆինանսական բաժնի ղեկավարին էլ հորդորել է հետևողական քայլեր ձեռնարկել բյուջեի հավաքագրումը մինչև տարեվերջ կանոնավոր կերպով կազմակերպելու համար։ Խորհրդակցության մյուս մանրամասները թողարկման հաջորդ տեսանյութում են։ Վանաձորի քաղաքապետարանի այս շաբաթվա խորհրդակցությունը սկսվեց քաղաքի աղբահանության և սանիտարական մաքրման հարցերով զբաղվող կառույցների աշխատանքների վերլուծությամբ։ Երևանյան Խճուղի, Չուխաջան և Խնձորու թաղամասերի կենցաղային աղբահանության պատասխանատու Կոմունսերվ ընկերության աշխատանքի վերաբերյալ օրինակ բնակիչներից ստացվել էին բազմաթիվ բողոքներ։ Համայնքի ղեկավարը նույնպես դժգոհություն հայտնեց կազմակերպության տևական թերացումների վերաբերյալ, ուսի հրահանգեց խզել վերջինիս հետ ունեցած պայմանագիրը և սպասարկվող տարածքը բաժանել աղբահանող մյուս ձեռնարկությունների միջև։ Քաղաքապետարանի դրամադրած մեքենան էլ նորոգել և վերադարձնել համայնքապետարանին, իսկ մրցույթի մասնակցող մյուս կազմակերպություններին հատուկ կոչ արեց։ Ես առաջարկում եմ նորոգ կազմակերպությունների, եթե հաշվարկում են, որ չեն կարողանալ աղբահանությունն անել, որ աղբահանությանը չմասնակցեն։ Հաջորդիվ կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնի ղեկավարը զեկուցեց շաբաթօրյակի, փոխարինված լամպերի, վնասազերծված կենդանիների թվի և շաբաթվա ընթացքում կատարած մյուս աշխատանքների վերաբերյալ։ Համայնքի ղեկավարը բաժնի պետին հանձնարարեց խստորեն հետևել նաև աղբահանություն իրականացնող մյուս կազմակերպությունների աշխատանքին։ Բնակվարձի կանձման, առևտրի և տեղական տուրքերի հավաքագրման ընթացքի մասին զեկուցեցին համապատասխան բաժինների ղեկավարները։ Համատիրությունների և բնակարանային տնտեսության բաժնի պետի տեղեկացմամբ շարունակվում են Երևանյանի 90 հասեի հանրակացարանի նորոգման աշխատանքները։ Բնակվարձի կանձումը կատարվում է կանոնավոր կերպով և կշարունակվի մինչև դեկտեմբերի 10-ը։ Իսկ առևտրի և տեղական տուրքերի հավաքագրումը գերազանցում է նախատեսված պլանը։ Ինչ վերաբերում է բյուջեի հավաքագրմանը, Սամվել Դարփինյանը հորդորեց հետևողական քայլեր ձեռնարկել։ Միշտ տարեվերջ մնում է մոտ 50 օր, իսկ պլանի 15 միլիոնից մինչ օրս հավաքագրվել է 11-ը։
Մոտավորապես 3.5 միլիոն դրամ հավաքում ենք մարդկանց հավաքել։ Բայց այսօր այս ամսվա ամենալավ հավաքելու մեկից մեկն ամենալավ է 29 միլիոն։ Բոլոր բնականաշրջանում ես տեսնում եմ, որ հնարավորապես այս հավաքելու չի կարող։ Խորհրդակցության ընթացքում առաջիկա ծրագրերի եւ առաջարկների մասին զեկուցեցին նաեւ ֆիզկուլտուրայի եւ սպորտի, կրթության եւ մշակույթի, ճարտարապետության եւ քաղաքաշինության բաժինների ներկայացուցիչները։ Հերմինե Յավրիան, Արեն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Շառնակում ենք թողարկումը։ Բնակիչների խնդրանքով եւ հայկական կարմիր խաչ ընկերության համաֆինանսավորմամբ Նեցուկ կազմակերպության կողմից իրականացվում են Ներսիսյան փողոցի մայթեզրերի վտանգ ներկայացնող ծառերի ետման աշխատանքներ։ Վանաձորի Ներսիսյան փողոցում հետվող ծառերը ուրազգիների բարդի տեսակին են պատկանում։ Ինչպես նշեց փոխքաղաքապետ Նորիկ Սարտարյանը, հետման աշխատանքներն իրականացվում են հայկական կարմիր խաչ ընկերության և Վանաձորի քաղաքապետարանի հետ համատեղ կառուցենք կայուն և անվտանգ համայնքներ ծրագրի շրջանակներում։ 30 տարեկանից մեծ 25-ից 30 մետր բարձրությամբ այս ծառերի մի մասը փչվել է, չորացել և վտանգ է ներկայացնում տարածքի բնակիչների համար, հավելեց Սարտարյանը։ Բազմաթիվ բողոքներ ենք ստացել և մերձակա բնակվող բնակիչներից և հանրակրթական դպրոցի մոտակայքում և մենք հիմա կատարում ենք աշնանային հետման աշխատանքներ, չորացած ծառերը կհատվեն բնապահպանության մասնագետների ցուցումով, արդեն նախապես նրանք մեզ հետ աշխատել են, մենք դեռ ծառ չենք հատելու, ծառերը հատվելու հատուկ այդ մասնագետի ցուցումով, այս պահին միայն մենք հետ ենք կատարում, որը սովորական բան է։ 125-ից 130 ծառերի հետման աշխատանքների համար երկու կողմից միասին ներդրվելու է 3.5 միլիոն դրամ։ Կտրված ճյուղերն ու 4 փայտը որպես վառելանյութ 2-ական մետր խորանարդի չափով հատկացվելու է Լենինգրադյան տնակային ավանի բնակիչներին, ինչպես նաև սոցիալապես անապահով ընտանիքների։ Փայտանյութը պետք է տրամադրվի տնակային ավանի բնակիչներին և սոցիալապես անապահով բնակիչներին, ովքեր արդեն մեզ դիմել են և ցուցակագրվել են։ Հնարավոր չի լինի ամբողջ քաղաքի սոցիալապես անապահովներին բավարարել այս մի քանի ծառերով։ Ծառերի հետման աշխատանքներին անձամբ հետևում էր Վանաձորի քաղաքապետը Սամվել Դարփինյանն, աշխատողներին նաև որոշ ցուցումներ տվեց։ Աշխատանքներն իրականացվում են Նեցուկ համայնքային ոչ առևտրային կազմակերպության միջոցով։ Էդը սկսվել է նոյեմբերի 11-ից, աշխատանքներն ավարտին կհասցվեն 20 օրվա ընթացքում։ Գարնան այս ծառերը թարմ տեսք կունենան, վստահեցրին պատասխանատուները։ Հերմինե Յավրյան, Մհեր Թադևոսյան, Վանաձորյան օրեր։ Մարսկենտրոնի Լազյան, Մանուշյան և Չուխաջյան փողոցներում իրականացվում են ասֆալտապատման և փոսային նորոգման աշխատանքներ։ Հայտարարված մրցույթը շահել է Լորի ՉՇՇ կազմակերպությունը։ Ճանապարհաշինական աշխատանքների համար համայնքապետարանի բյուջեից հատկացվել է 34 միլիոն դրամ։ Նախատեսվում է աշխատանքներն ավարտին հասցնել մինչև նոյեմբերի 15-ը։ Այլ թեմաների մասին, մոտ 3 տասնյակ վանաձորցիներ տարաբնույթ խնդիրներով օրերս հանդիպել են համայնքի ղեկավարին։ Դիտարկվել են նաև այլ բնակիչների դիմումներ, համապատասխան բաժինների ղեկավարներին տրվել են հանձնարարականներ։ Քաղաքացիների ընդունելության մյուս մանրամասները ներկայացվող տեսանյութում։ Վանաձորի համայնքապետարանում քաղաքացիների ընդունելություն էր 33 գրանցվածներից ընդունելությանը ներկայացել էր 26 հոգի, 7 քաղաքացի դիմել էր բնակարանի և հանրակացարանի խնդրանքով 5 հոգի աշխատանքի տեղավորման, 2 հոգի էլ վառելափայտի տրամադրման համար։ Կային նաև տարածքների վիճահարույց հարցերով դիմողներ։ Ի պատասխան բնակարանի հարցով դիմողներին համայնքի ղեկավարը նշեց, որ ներկայումս քաղաքապետարանի տրամադրության տակ տներ չունի։ Թեև Վանաձորի քաղաքապետարանի Արդա և Ֆուլեր տնաշինական ընկերության կողմից նախատեսվում է 2016-ին 12 տուն կառուցել, այնուամենայնիվ ծրագիրն իշահառուներին ընտրում է տնակային ավանի բնակիչներից։ Սամվել Դարփինյանը սակայն հույս հայտնեց, որ նրանց խնդրանքը նկատիք առնվի և հնարավորության դեպքում աջակցություն կտրամադրվի։ Քաղաքացիների հետ զրուցելուց բացի դիտարկվեց նաև ստացված մոտ 8 դիմում։ Ճարտարապետության և քաղաքաշինության, համատիրությունների և բնակարանային տնտեսության և սոցիալական հարցերով զբաղվող բաժինների ղեկավարներին 11 խնդրի շուրջ տրվեցին հանձնարարականներ։ Սամվել Դարփինյանը կարգադրեց ուսումնասիրել նաև վիճահարույց հարցերը և զեկույցներ ներկայացնել։ Հերմինե Յավրյան, Վանաձորյան օրեր։ Թե որքանով են մարզական քաղաքի մարզական կենտրոնները պատրաստ դիմավորելու ձմռանը, պատմում է թողարկման հաջորդ տեսանյութը։ Վանաձորի քաղաքապետարանի ենթակայության ներքո գործող 10 մարզադպրոցները պատրաստ են ձմռանը, տեղեկացրեց քաղաքապետարանի ֆիզկուլտուրա և սպորտի բաժնի պետ Գևորգ Մացակյանը։ Ջեռուցումը կատարվում է հիմնականում կացարատների միջոցով։ Մարզադպրոցներից 3-ը սպասարկվում է լոկալ ջեռուցման համակարգով, 4-ը էլեկտրականությամբ։ Յուրաքանչյուր մարզադպրոցի իր տարածքին համապատասխան նախահաշվով ներկայացված ծախսերի չափով հատկացումներ արվել են։ Հիմնականում մարզադպրոցները պատրաստ են ձմեռվան, մարզումները այսօրվա ցրտի հետ կապված ցրտի պատճառով ինչ-որ
շեղումներ չկան, ընդանում են նորմալ իրենց դասարաններով, նորմալ հնով։ Համայնքապետարանի շաբաթասկզբի խորհրդակցության ընթացքում քաղաքապետ Սամվել Դարփինյանը ցանկություն էր հայտնել անձամբ հանդիպելու մարզադպրոցների ղեկավարների հետ և պարզելու արկախնդիրները։ Գևորգ Մացակյանը խոսեց նաև հանդիպման արդյունքներից։ Ձմռան նախապատրաստման աշխատանքների մասին տնօրենները զեկուցեցին իրական վիճակը, առայժմ այդպիսի սուր կտրուկ շարժարիտներ չկա, որ ասենք միջամտության կարիք լիներ։ Որոշակի խնդիրներ կային ատլետիկայի մարզադպրոցի ջերուցման համակարգի հետ կապված, սակայն ձեռնարկվել են համապատասխան քայլեր, վստահեցրեց ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետը։ Ջերուցումը հետևադիտական մանեժում ուրեմն կարծես թե չի բավարարում տարվա իր բյուջեին այս ցանկացումներից հետո նախկին գումարները չեր ավելացվել։ Դրա համար այսօր նոր ձև ենք մշակել, փորձում ենք ուրեմն մանեժը տակացնել էլեկտրականությունով։ Հիմա ընթացքի մեջ է, մեկը ուղղակի սա փորձարկում է, տեսնենք իրենք արդարացնի թե ոչ, այնուհետև վերջնական որոշում կայացնենք, ուրեմն տակացվելու է ասենք այդ փչող էլեկտրասարքերով, թե նորից անցնելու են լոկալ ջերուցման։ Էմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Վանաձորյան օրերի առաջիկա օրերի ընթացքում առաջարկում ենք դիտել Ոսկե Ծիրանի լավագույն ֆիլմերից մեկի Վանաձորյան ցուցադրության մասին պատմող տեսանյութը։ Վանաձորում ցուցադրվեց Ոսկե Ծիրան Երևանյան միջազգային կինոփառատոնի հայկական համայնապատկեր մրցույթի լավագույն բավարարական ֆիլմ ճանաչված 1-2-3-ը։ Այն նկարահանվել է 5 տարվա ընթացքում։ Ֆիլմը պատմում է ընդրյալները պարային համույթի տարած հերոսների մասին, նրանց միավորում է բարեգործական ճաշարանը և պարը։ Վերջիններս, ինչպես ֆիլմում է ներկայացված, փոքրինչ անտեսված են հասարակության կողմից։ Միայնակ ծերերը այս նոր ընտանիքի և պարի միջոցով օրեցօր փորձում են ոչ միայն հաղթահարել անխուսափելի թվացողմենությունը, Վիշնու տարաբնույթի վանդությունները, այլև փոխում են իրենց միատոն ապրելակերպը։ Թվում է, թե յուրաքանչյուր ելույթ կարող է նրանց համար լինել վերջինը, սակայն ամեն անգամ նրանք դուրս են գալիս բեմահարթակ հաղթելու և առաջինը լինելու վճռականությամբ, շարունակելով երազել, զարմանալ և զարմացնել։ Պարային խմբի առօրյան և անդամների մարդկային պատմությունները վավերագրել է ֆիլմի ռեժիսոր Արման Երիցյանը։ Խմբի գեղարվեստական ղեկավարը և բարուսիցը Ժասմենը Կարապետյանն է։ 2007 թվականից արդեն հիմնվեց կոնկրետ տարեցների խումբը, որտեղ միայն հաճախում են տարեցներ, և մեզ մոտ գալիս են մինչև 85-90 տարեկան տատիկ-պապիկները։ 1-2-3 հաշվարկի ներքո էլ սկսվում է պարի դասը, որի ընթացքում 66-80-ամյա տատիկներն ու պապիկներն սկսում են թռչկոտել։ Ռեժիսորը ներկայացնում է նաև նրանց առողջական խնդիրները, մենության վախերը, սոցիալական հարցերը, անձնական ողբերգությունները։ Լացնուցի ծաղը արագ են հաջորդում միմյանց։ Ընտրյալներից ամեն մեկն իր անձնական ողբերգությունն ապրում ու հաղթահարում է պարի միջոցով։ Ի վերջո, բեմը նրանց անկատար երազանքների այն խորհրդանիշն է, որտեղ 1-2-3 հաշվարկից հետո փորձում են իրենց կյանքն ապրել ինչպես իրենք կուզեին և ոչ այնպես, ինչպես դասավորվել են։ Առանց երկու պարի ես կյանք չունեմ, երբ որ ելույթ եմ ունենում, ունկնդիրներին փոխանցում եմ իմ զգացմունքները։ Որևէ որ գալիս եմ պարի, ես ոնց ասած ջայլանում եմ, որ շարժում եմ, մկանները շարժում եմ, ջայլանում եմ։ Արդեն զգում եմ, որ ինքնստինքյա ոտերս գնում, ասում մի քիչ նստի, հոգնածես, չէ ասում եմ, պետք է պարեմ։ Վանաձորում ֆիլմը մեծ արձագանք գտավ, ցուցադրվեց կենտրոնական գրադարանում և Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում։ Ֆիլմի ցուցադրման աջակցել էր Վանաձորի քաղաքապետարանը։ Ցուցադրությունները կազմակերպել էին Արգիշտի Դաղբաշյանը և Գրիգոր Պողոսյանը։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Տեղեկատվական արշավը շարունակվում է, ինչպես գյուղաքաղաք Խարակիլիսան դարձավ Կիրովական, ապա Վանաձոր։ Պատմական ինչպիսի ճանապարհ անցավ և զարգացման որ փուլում է Լոռու մարզկենտրոնը։ Փաստեր, կադրեր, տեղեկատվություն Վանաձորի հրապարակների, հուշակոթողների, այգիների ու մշակութային արժեքների մասին։ Քաղաքներն ու շատ թե քիչ խոշոր բնակավայրերը, ինչպես ցանկացած կենդանի օրգանիզմ ունեն իրենց սարքերակները, փողոցներն ու դրանք հանգուցալուցող նշանավոր խաշմերուկները, հրապարակները։ Եվ ինչպես յուրաքանչյուր արյունատար անոթ ունի իր անվանումը, այնպես էլ բնակավայրերի հրապարակներն ու փողոցները։ Վանաձորը մինչև օրս ունեցել է 3 անվանում, մինչև 1935 թվականը Ղարակիլիսա, որը նշանակում է Սերգեյ Գեղեցի, 1935-ից Կիրովական, ի պատիվ ԽՍՀՄ քաղաքական գործիչ Սերգեյ Կիրովի, իսկ 1992-ից Վանաձոր
քաղաքի ներկայիս անվանումը գալիս է Վանքաձոր բառից, որն է նշանակում է Վանքերի ձոր։ Հայաստանի մեծությամբ 3-րդ քաղաքը եւ Լոռու մարզկենտրոն Վանաձորը գտնվում է Մեծ Հայքի Գուգակ նահանգի կենտրոնական մասում, Փամբագետի եւ նրա Տանձուտ ու Վանաձոր վտակների ափին։ Քաղաքը եղել է նաեւ ռուսական զորակայան, 1826 թվականի պատերազմի պատճառով հիմնովի նավիրվել է։ Հետագա տարիներին Թիֆլիս Ղարակելիսը Ալեքսանդրապորտ երկաթգծի կառուցումից հետո Մեծ Ղարակելիսան դարձավ քաղաք։ 1918 թվականի մայիսին Ղարակելիսայի հերոսամարտից հետո թուրքերը գրավեցին քաղաքի մեծ մասը, իսկ հետո ետ շպրտվեցին։ 1920 թվականից հետո քաղաքը սկսեց ծաղկել, ակտիվացավ արդյունաբերական կյանքը, ընդլայն վեց ուսումնական հաստատությունների ցանցը։ 1935 թվականին քաղաքը վերանվանվեց Կիրովական։ Մինչև երկրաշարժի տարիները քաղաքը ասել էր իր զարգացման գագաթնակետին։ 1988 թվականի երկրաշարժից քաղաքում ավիրվեց բնակելի շենքերի, մշակութային կառույցների կեսից ավելին։ 1991 թվականին, երբ լուծվեց ԽՍՀՄ-ը, քաղաքում գործող արդյունաբերական ձեռնարկությունների գերակշռող մասը մասամբ կամ ամբողջովին դադարեց գործել։ 1992 թվականին քաղաքի խորհուրդը քաղաքը վերաբանեց Վանաձոր։ 1993 թվականից հետո, երբ արդեն քաղաքը ուշքի էր եկել, Լայտաղետից սկսեցին վերականգնման աշխատանքները, կառուցվեցին եւ ամրացվեցին բնակելի ու հասարակական շենքեր։ Բաչեմատինյան, Վանաձորյան օրեր։ Դուք դիտում եք Վանաձորյան օրերի անցու դարձը նոյեմբերի 14-ի դրությամբ։ Կհանդիպենք մեկ շաբաթից։ Շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։